Դուք դիտում եք Զինուժի հատուկ թողարկումը բար երեկո։ Արցախյան պատերազմի զարգացումների մասին պատմող հիմնական թեմաներին ծանոթացեք նախ համարոտ։ Հակառակորդը շարունակում է թիրախավորել Արցախի խաղաղ բնակավայրերը, օպերատիվ մարտավարական իրադրությունը պաշտպանության բանակի վերահսկողության տակ է։ Կեղծիկ մանկամտության մակարդակի Ադրբեջանի դատախազությունը քրեական գործ է հարուցել Ջալալ Հարությունյանի դեմ, այն դեպքում, երբ օրեր առաջ հայտարարել էր գեներալի զոհվելու մասին։ Եվ Ադրբեջանի սանձարձակության հերթական դրսևորումը թշնամական ուժերը կիրառում են Ժնևյան կոնվենցիաներով արգելված և քիմիական զենքի տարրեր պարունակող զինատեսակներ։ Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, Արցախի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, Սփյուռքի հպարտ հայություն, սա մի նոր սարդարապատ է, և մեզնից յուրաքանչյուրը պարտավոր է ինքը իրեն նվիրել մեկ նպատակի, և այդ նպատակի անունն է հաղթանակ։ Aliyev the aggressor. Ես եմ լինելու ձեզ հետ միասին, հանուն հայրենիքի, հանուն վերապագայի։ Հաղթանակը, բացառապես հաղթանակն է այն ավարտը, որ մենք պատկերացնում ենք այս պայքարի վերջում։ Եվ այսպես Արցախյան ռազմաճակատում իրավիճակը մնում է անփոփոխ։ Պաշտպանության բանակի ստորաբաժանումներն անցնող օրվա ընթացքում պաշտպանական հաջող մարտեր են վարել հյուսիսարևելյան, հարավային և հարավարևմտյան ուղություններում։ Իր սանձարձակ վարկագծին համապատասխան հակառակորդը կրկին պաշտպանական բնագծերից բացի թիրախավորում է նաև խաղաղ բնակավայրերն ու քաղաքացիական ենթակառուցվածքները։ Օպերատիվ մարտավարական իրադրությունը պաշտպանության բանակի ստորաբաժանումների վերահսկողության տակ է։ Հակառակորդի խմբավորումների տեղաբաշխման շրջաններում շարունակվում են լրատվական և կրակային խոսվամիջոցառումները։ Այս մասին տեղեկացրել է պաշտպանության նախարարի մամուլի խոսնակ Շուշան Ստեփանյանը, ավելելով, որ հյուրային ուժերը խոցել են թշնամական մեկ տանկ, մեկ հետևակի մարտական մեքենա, զինամթերքով բեռնված մեկ ավտոմեքենա և 5 անօթաչու դրճոցարկ։ Խաղաղ բնակավայրերն ու քաղաքացիական ենթակառուցվածքները պարբերաբար թիրախավորող հակառակորդը կիրառել է քիմիական զենքի տարրեր, ավելի կոնկրետ՝ սպիտակ ֆոսֆոր պարունակող զինատեսակ։ Բացի այդ, խախտելով Ժնևում խաղաղ բնակավայրերը չթիրախավորելու մասին ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահների միջնորդությամբ ձեռք բերված պայմանավորվածությունը, ադրբեջանական զինուժը կրկին հրթիռակոծել է Շուշին, ինչի հետևանքով քաղաքացիական բնակչության շրջանում կան վիրավորներ։ Արաբոթյան ժամը 7:10-ից ադրբեջանական զորքերը հարձակման են անցել շփման գծի ամբողջ երկայնքով։ Ադրբեջանական կողմը ակտիվ հրետակոծություն է սկսել թիրախավորելով նաև խաղաղ բնակավայրերը, այդ թվում մայրաքաղաք Ստեփանակերտը։ Պատերազմն հայտարար, պատերազմը ստմնական է։ Մենք պիտի հաղթենք, որովհետև մենք պարտվելու տարբերակ չունենք։ Ժնևյան կոնվենցիաներով արգելված և քիմիական զենքի տարրեր սպիտակ ֆոսֆոր պարունակող զինատեսակների կիրառումը Ադրբեջանի կողմից եւս մեկ անգամ ցույց է տալիս, թե թշնամու ինչ անմարդկային տեսակի հետ գործ ունենք։ Թեև Ադրբեջանի պաշտոնական շրջանակները լծվել են զավեշտի հասնող պարզունակ հայտարարություններ տարածելու անհեռանկար գործին, ջրից չոր դուրս գալու ճիգեր գործադրելով, ֆոսֆորային զինատեսակի կիրառման անհերքելի փաստերը բազմաթիվ են և հիմնավորված։ Սա նաև հերթական ապացույցն է այն պարզ իրողության, որ Ալիևյան ռազմաքաղաքական էլիտան, որն իր ակտիվում օրեցօր ավելացնում է այն քրեական հոդվածները, որոնցով առաջիկայում մեղադրվելու է ռազմական ոչրագործությունների համար, որևէ բանի առաջ կանգ չի առնում, կոպտորեն ոտնահարելով միջազգային իրավունքի նորմերը և ձեռք բերված պայմանավորվածությունները։ Նայեք, սրանք ինչ են թափում երկնքից, ու սրանով սաղ անտառները բաժար են տալի։
Արցախի պաշտպանության բանակից ստացված տեղեկության համաձայն հոկտեմբերի 30-ի լույս 31-ի գիշերվա ընթացքում հակառակորդը բացի պաշտպանական բնակեցերից թիրախավորել է նաև խաղաղ բնակավայրերն ու քաղաքացիական ենթակառուցվածքները։ Թշնամական ուժերը կիրառել են նաև Ժնևյան կոնվենցիաներով արգելված և քիմիական զենքի տարրեր, մասնավորապես սպիտակ ֆոսֆոր պարունակող զինատեսակ։ Այս մասին իր Facebook-յան էջում գրեց նաև Պաշտպանության նախարարության մամուլի քարտուղար Շուշան Ստեփանյանը, նշելով, որ դա միջազգային մարդասիրական իրավունքի, սովորութային իրավունքի նորմերի ու սկզբունքների, Ժնևյան կոնվենցիաների, ինչպես նաև ՄԱԿ-ի համապատասխան կոնվենցիաներով ու փաստաթղթերով նախատեսված դրույթների կոպտագույն խախտում է։ Բացի հայկական ուժերին ու բնակչությանը վնասներ պատճառելու նպատակ հետապնդելուց, Ադրբեջանը նաև խնդիր ունի առաջացնել մասսայական անտարային հրդեհներ ու տվյալ տարածքում ստեղծել բնապահպանական աղետի իրական վտանգներ։ Արգելված զինատեսակի կիրառման անդրադարձավ նաև Հայաստանում մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը։ Մեջբերում Ադրբեջանն օգտագործում է ըստ այս պահի տվյալների ֆոսֆոր պարունակող զենք, որն ունի քիմիական զենքի տարրեր, եւ այդ զինատեսակը կիրառում է քաղաքացիական բնակավայրերի հարևանությամբ գտնվող անտառների նկատմամբ։ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի հրատապ քննության արդյունքներով Արցախի մարդու իրավունքների պաշտպանի փաստահավաք աշխատանքներով հաստատվել է ոչ միայն այս փաստը, այլ նաեւ պարզվել է, որ անտառներում թե ցերեկային, թե գիշերային ժամերին զինված հարձակումներից պատասխանում են նաեւ խաղաղ բնակիչներ։ Այսինքն, զանգվածային ոչնչացման բնույթի այս զինատեսակը ներկայում ադրբեջանական զինվաճուժերի կողմից օգտագործվում է շրջակա միջավայրի ու նաև քաղաքացիական բնակիչների դեմ։ Դրա կիրառությունը նման պայմաններում միջազգային իրավունքի ակնհայտ արգելքների ներքո է։ Սպիտակ ֆոսֆորը ինքնաբռնկումից հետո կարող է առաջացնել մոտ 1300 աստիճան ցելսիուս ջերմաստիճան։ Բացի այդ, այժմ ժամանակ տեղի ունենում խիտ ծխարտադրություն եւ խեղտող ազդեցություն ունենում մարդկանց եւ կենդանիների վրա, իսկ 0.5-100-ականի 0.15-100-ական գրամի դեպքում այն մահացու է մարդու համար։ Ֆոսֆորային զինամթերքը կարող է վնաս հասցնել ինչպես բաց տարածության մեջ գտնվող, այնպես էլ պատսպարված կենդանի ուժին, կարող է շարքի ցանել զինտեխնիկան ու սպառազինությունը։ Արտազատված ծուխը վնասում է մարդու շնչառական ու աղեստամոքսային համակարգը։ Բացի այդ, ֆոսֆորը ինքնին թունավոր նյութ է, դա կարող է հանգեցնել ոսկորների և ոսկրածուծի վնասմանը, ինչպես նաև հյուսվածքների մահվան։ Նման ռումբի պայթյունի գոտի ընկած անձը կարող է մահացու վնասվածքներ ստանալ, մասնավորապես խորը այրվածքներ։ Նույնիսկ բուժաշխատողը, որը ցուցաբերում է բժշկական օգնություն և սպասարկում ֆոսֆորից այրվածքներ ստացած անձին, պետք է վերապատրաստված լինի, այլապես կարող է վերքի բուժման ընթացքում ևս այրվածք ստանալ։ Կիրառման դեպքում հնարավորինս զերծ մնալ մարդու վրա դրան ընկնելուց, իսկ եթե հնարավոր չի խուսափել, այլ պաշտպանվել չհերկիզվող, չայրվող ամրաշինական կառույցներում և հնարավորինս հեռու մնալ ջրավար իրերից, առարկաներից, մեքենաներից, պայթուններից խուսափելու նպատակով։ Ծխից չխեղդվելու համար կիրառել կամ հակագազ, կամ թաց կտոր, որը որ պաշտպանի շնչուղիները խոցումից։ Ֆոսֆորային զինամթերքի մշակումը, արտադրությունը, փորձարկումը, արտահանումը, վաճառքը, կիրառումը վերահսկվում են մի շարք միջազգային պայմանագրերով ու համաձայնագրերով, որոնցից են 1949 թվականի Ժնևյան, ՄԱԿ-ի և 1980 թվականի Սովորական Զենքի կոնկրետ տեսակների կոնվենցիաները։ Ֆոսֆորային զինամթերքի կիրառության մեջ է մտել դեռևս առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ ու անտեսելով նախորդ դարի արգելող փաստաթղթերը, որոշ երկրներ, այդ թվում հարևան Ադրբեջանը, մինչև օրս շարունակում է այն ձեռք բերել և օգտագործել։ Պետք է անտեսել բնապահպանական հսկայական վնասները, որոնք կարող են առաջանալ սպիտակ ֆոսֆորի կիրառումից, այսինքն մասսայական հրդեհներ, որոնք առաջացնելու են սպիտակ ֆոսֆորի կիրառման տեղանքում։ Ֆոսֆորային և այլ քիմիական բաղադրիչներ պարունակող զինատեսակների կիրառումը հատուկ է թուրքական մարտավարությանը։ Մասնավորապես հայտնի է, որ թուրքական զինվաճուժերը տարբեր ժամանակահատվածներում անտառների, դաշտերի և գյուղերի հրդեհումը օգտագործել են որպես ռազմավարություն։ Ընդհանուր առմամբ Ադրբեջանի կողմից պաշտպանության բանակի ստորաբաժանումների ու Արցախի խաղաղ բնակչության նկատմամբ արգելված զինամթերքի կիրառությունը եւս մեկ վկայությունն է, որ հարևան պետությունը իր բանակն ու վարձկան ահաբեկիչները մարտի դաշտում որևէ հաջողության հասնել չեն կարող։ Իզորու չեն մարտնչել հայ զինվորի հետ դեմ առ դեմ, ուստի Ադրբեջանը նենգաբար կիրառում է մասսայական ոչնչացման, արգելված կասետային հրթիռներ եւ արդեն ֆոսֆորային զինամթերք։ Զավեն Մաթեոսյան, Զինուժ։
Ադրբեջանի մանկամտության աստիճանի հասնող ստերի մասին խոսել ենք բազմիցս՝ փաստերով, վերլուծություններով եւ դրանք հիմնավորող տեսանյութերով։ Ցավոք, իրիսկ կեղծ լուրերի եւ բեմադրությունների շքերթից Ալիևի իշխանական եւ տեղեկատվական լծակներն այդպես էլ որևէ հետեւություն չեն անում։ Բոլորս քաջատեղյակ ենք, թե ինչպես մի քանի օր առաջ պաշտոնական Բաքուն հայտարարեց, թե իբր գեներալ-լեյտենանտ Ջալալ Հարությունյանը զոհվել է։ Տեսանյութ հրապարակեցին, որտեղ հարվածային ԱԹՍ-ն խոցում է գեներալի ենթադրյալ ավտոմեքենան։ Իրենք իրենց ստով ոգևորվեցին, հաղթանակ տոնեցին, բայց արի ու տես, որ հաշված օրեր անց Ադրբեջանն իր հերթական զավեշտալի որոշմամբ հերքելու էր ինքն իրեն։ Հիմա այլ այդ երկրի գլխավոր դատախազությունը որոշել է միջազգային հետախուզում հայտարարել Ջալալ Հարությունյանի դեմ։ Ավելի մանրամասն ներկայացվող տեսանյութում։ Ադրբեջանի տեղեկատվական, իսկ ավելի ճիշտ ապատեղեկատվական քարոշչամեքենայի մակարդակն իջել է նույնիսկ մանկամտության աստիճանից։ Այս տեսանյութը թերևս բոլորն են հիշում։ Բաքվի քաղաքական պարագլուխն այն հրապարակեց հոկտեմբերի 27-ին, հայտարարելով, թե իբր իրենց հաջողվել է մահացու վիրավորել գեներալ-լեյտենանտ Ջալալ Հարությունյանին։ Այս ուտն իհարկե հայկական կողմը հերքեց, հավաստիացնելով, որ ադրբեջանական լրատվամիջոցներում հայտնված տեսանյութը Ջալալ Հարությունյանի վիրավորվելու հետ որևէ առնչություն չունի։ Սակայն ադրբեջանի տեղեկատվական քարոշչամեքենայի ստերը վաղուց արդեն զարմանք չեն առաջացնում։ Զարմանալի չէ նաև, որ հաշված օրեր անց հերթական զավեշտալի հայտարարությամբ պաշտոնական Բաքուն հերքեց ինքն իրեն, նորից դառնալով ծիծաղի առարկա սեփական ժողովրդի ու միջազգային հանրության առաջ։ Այսպես, վաղեմի երազանքի հետքերով Ջալալ Հարությունյանի զոհվելու լուրը պետական մակարդակով տոնող Ալիևյան քաղաքական էլիտան նոր ցնցող որոշում է կայացրել։ Ադրբեջանի գլխավոր դատախազությունը քրեական գործ է հարուցել եւ միջազգային հետախուզում հայտարարել Ջալալ Հարությունյանի նկատմամբ։ Այդ կերպ խոստովանելով, որ պաշտպանության բանակի նախկին հրամանատարը ողջ է, կամ էլ խելագարության այն վիճակին են հասել, որ արդեն ուրվականների հետևից են ընկել։ Եվ սա էլ դեռ ամենը չէ։ Հետախուզվողների պատվավոր ցանկում նաև Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանն է, Դավիթ Բաբայանը եւ Արման Բաբաջանյանը։ Իսկ հիմա ուշադրություն թե ինչ հանցանքի համար։ Խաղաղ բնակչությանը, եկեղեցի ու ծննդատուն թիրախավորելու հարուստ փորձով հայտնի Ադրբեջանը, նրանց նկատմամբ քրեական գործ է հարուցել Գյանջա անունով վերափոխված Գանձակ քաղաքը հրետակոծելու եւ խաղաղ բնակչության հանդեպ այսպես կոչված հանցագործությունների համար։ Թե մինչեւ ուր կարող է հասնել Ալիևյան իշխանության երևակայությունն ու ցինիզմը, տեղեկատվական կեղծ քարոշչամեքենայի մանկամտության աստիճանը դժվար է գլուխանել, բայց որ սեփական ստերի հորձանուտում խճճված Ադրբեջանն իր բեմադրությունների դառը փորձից որևէ հետևություն չի անում, փաստ է։ Լուսանկարը Ադրբեջանի նախագահի օգնական Հիքմետ Հաջիևի Twitter-յան էջից է։ Սմերչի հրթիռի մի մասը կրկին շատ խնամքով անցք է բացել սեղանի մեջ եւ մխրճվել գետնին։ Նույնիսկ աթոռներն են նույն դիրքում մնացել։ Ուշադրություն դարձնենք նաեւ հետևի տեսարանին՝ գազօջախի եւ սառնարանի միջև ընկած պատի հատվածի շուրջ արված փնթի ֆոտոշոփյան արվեստին։ Ավելին կարծում ենք նույնիսկ մանրամասնելու կարիք չկա։ Հովանես Պարաշյան, Զինուշ։ Մեր հաջորդ ռեպորտաժը նորորյա հերոսներից մեկի մասին է, որն արդեն երկու պատերազմի միջով է անցել։ Ապրիլյան քարորիայի մասնակից Շոթ Աղազարյանը Արցախի հայրենական պատերազմի առաջին իսկ օրերից դարձյալ ռազմաճակատում է եւ իր ընկերների ու հրամանատարների հետ կասեցնում է թշնամու գրողներն ու հետ շպրտում նրան։ Առաջնագծի տղաների մարտական ոգու, տրամադրության, ինչպես նաև Արցախի նախագահի հետ սուրճ խմելու լուսանկարի պատմության մանրամասները Շոթան պատմել է իմ գործընկեր Նաիրա Համբարձումյանին։ Արևն արդեն մոտեցել է մայրամուտին։ Շոթայի հետ ծանոթացել ենք տարիներ առաջ Զինուժի նկարահանումներից մեկի ժամանակ, երբ ժամկետային զինծառայող էր պաշտպանության բանակի զորամասերից մեկում։ Ծառայությունից հետո պատմաբանի մասնագիտություն է ընտրել, ավարտել Երևանի պետական համալսարանի պատմության ֆակուլտետը, բայց զինվորական գործը շարունակել է հոգեհարազատ մնալ։ Մի խումբ ընկերներով բարբերաբար մարտական պատրաստության պարապմունքների են մասնակցել, չավարտված պատերազմի նոր ալիքին սպասել ամեն օր, որովհետև պատմաբան զինվորը համոզվել էր, առայժմ մենք միայն զենքով պիտի հակառակ կորտին խաղաղություն պարտադրենք։ 2016-ի ապրիլին Շոթան կրկին Արցախում էր։ Իհարկե մասշտաբները այս պատերազմի հետ համեմատ անհամեմատելի են, կարելի ասել, բայց ամեն դեպքում, որ դրա շարունակությունը կլինի, միանշանակ մենք մեր ընկերներով համոզված էինք եւ ապրիլյան իրադարձությունների ավարտից հետո մենք շարունակել ենք մարզվել, շարունակել ենք պատրաստվել հետագա ռազմական գործողություններին, որը, ինչպես տեսնում եք, այնքան էլ չուշացավ։
Ասում է հուլիսին Տավուշում մի քանի օրվա մարտերն արդեն հուշում էին, որ լայնածավալ պատերազմը մոտ է, ու նույն խմբի տղաներով օր առաջ գործի էին անցել, պատրաստվում էին մարտավարական հմտությունները կատարելագործում ամեն օր։ Հայրենիքը պաշտպանել էր պետք։ Մեր ընկերները, մեր կամավորականները, այն մարդիկ, ովքեր որ ում հետ որ ես պատիվ եմ ունեցել ինձ մարտական ընկեր համարել, բոլորը շատ բարձր եւ բարոյական հոգեբանական եւ մարտական պատրաստվածություն ունեն, ինչը հուսով եմ թշնամին դեռ կզգա իր վրա։ Սեպտեմբերի 27-ին հակառակորդի լայնածավալ հարձակման լուրն առնելուն պես Շոթան ու ընկերները ժամերանց արդեն կամավորագրվել էին ու կարճ ժամանակ չանցած համապատասխան զորաբաժանման կազմով հասել Արցախ։ Անկեղծ կասեմ, հակառակորդը կամ թշնամին խուսափումա հենց մեր հետ առերեսվելու, որովհետև իրանք շատ լավ ծանոթ են եւ 16 թվականի ապրիլից եւ վերջին Տավուշյան իրադարձություններից, որ հայ զինվորին ընկճելը եւ փախուստի մատնելը անհնար է, դրա համար նրանք փորձում են օգտագործել եւ հրետանային ժամանակակից միջոցներ եւ անօթաչու թռչող սարքեր եւ այլն։ Ասում է, այնինչ տեսել ու զգացել է այս օրերին, բարերով փոխանցելու չէ։ Պատերազմը առանց կորուստների չի լինում եւ ցավոք մարդկությունը դեռ ազգերի իրենց մի բուռ հողակտորի վրա ապրելու ազատ իրավունքի համար դեռևս չեն որոշել ավելի լավ միջոց, քան պատերազմն է, քան իրար սպանելը։ Արդեն համացանցում լայն տարածում գտած հայտնի լուսանկարի մասին եմ հարցնում։ Շոթայի դեմքին հազիվ ժպիտ է գծվում։ Մարտական գործողությունների արանքում սուրճն ամենամեծ շռայլությունն է, որ տղաները կարող են իրենց թույլ տալ։ Նախագահի ժամանումից հետո մի պահ բոլորս սթափվեցինք ու հասկացանք, մենք ինչի համար ենք եկել ու ուր ենք տանելու այս պատերազմը, այս կռիվը։ Ու ինձ թվում է նախագահն էլ մեզ այդտեղ տեսնելուց հետո ինքն էլ շատ ոգևորվեց։ Այսինքն ինձ համար պատիվ է մեծ, որ ես կարողացել եմ իմ ընկերների հետ, իմ մարտական ընկերների հետ ազդել նույնիսկ նախագահի տրամադրության վրա։ Իսկ ինչպիսին է տրամադրությունն առաջնագծում, Շոթան ժամկետային զինվորներից իրենց փոխանցվող էներգիայի ոգու մասին է պատմում։ Մեր 18-ից 20 տարեկան երիտասարդների առաջ թշնամին ուղակի ծնքի է գալի։ Ավելի շատ կամավորներն են ոգևորվում զինվորներին տեսնելուց, քան հակառակը։ Առաջնագծից կարճ ժամանակով է վերադարձել։ Հետագա քայլերի մասին հայրենիքի պաշտպանը նախընտրեց չխոսել։ Փոխարենը միմյանց խոստացանք, որ երբ վերջնական խաղաղություն կհաստատվի, երկինքը կմաքրվի կրակ ու փոշուց, իսկ հրանոթներն իսպար կլռեն ու լույս աշխարհ կգա Շոթայի առաջնեկը, փոքրիկի ծնունդն ու հաղթանակը միասին կտոնենք, եւ դեռ երկար կպատմի մեր հերոս տղերքի ու մեր հերոսական կռվի մասին։ Նաեւ Համբարձումյան, Արշակ Խաչատուրյան, Զինուշ։ Միշտ այս էս պայելու եք, ոնց որ հիմա։ Հայրենիքի պաշտպանության համար Արցախյան առաջնագից մեկնելու պատրաստակամություն հայտնող քաղաքացիների հոսքը զինվորական տարածքային ստորաբաժանումներ չի դադարում։ Զորահավաքի մասնակիցները առաջին իսկ կանչի դեպքում, շատերն էլ կամավոր, ներկայանում են քաջ գիտակցելով պատերազմի օրհասական այս պահի լրջությունն ու կարևորությունը։ Պատմում է Հարություն Չակմիշյանը։ Տարիներ առաջ ծառայությունն ավարտած եւ բացարձակ քաղաքացիական կյանքով ապրող հայ տղամարդիկ այսօր զենք են վերցնում ոչ թե զորավարժությունների մասնակցելու նպատակով, այլ իրական թշնամուն հակահարված տալու համար։ 4 օրվա ներդասընթացները ներել է վերապատրաստումը,
տարբեր ուղություններով, այսօր արդեն գրագայինների դասընթացներն են հասկացնելու։ Դրամատուրգությունները բարձր, տեղեկի, դուխով, մարդական։ Ահել թե ջահել կամավորագրվելով տարբեր ջոկատների կազմերում արդեն վերապատրաստման դասընթացների են մասնակցում։ Շիրակի մարզպետի տեղակալը իր գլխավորած կամավորականների ջոկատի հետ մի քանի օր է մասնակցում է դաշտային մարզումների։ Այստեղ մանրուկներ չկան, սկսած քրակային պատրաստությունից մինչև ճիշտ կազմակերպված ներդաշնակում, որպեսզի առաջնագծում բոլոր գործողությունները իրականացվեն առավել արդյունավետ։ Այստեղ ունենք տարբեր տարիքային խմբերի մարտիկ, ովքեր անկախ իրենց տարիքից պատրաստ են երիտասարդի նման, թե վազել, թե կրակել, թե հրամանները կատարել։ Բոլորը համոզված են իրենց ուժերի մեջ, վստահ են և համարձակ են։ Կամավորականների պատրաստման ծրագրում ընդգրկված է առաջին բուժօգնություն ցուցաբերելու դասընթացը, ինչպես նաև հատուկ ջոկատայինների ուղղությամբ տղաները սովորում են պաշտպանվել և գրագետ մարդ վարել ինքնադրսևորվելով։ Ընդհանուր մեր ջոկատի տրամադրությունը շատ լավ է, բոլորները եկել են կամավոր, չկա այնտեղ մարդիկ, որ այս կոդին չվերաբերվին լուր, նույնիսկ մեզ տարեկող մարդիկ, թեկուզ իրանք թափով են, մի քիչ քաշերը չի լսնոր իրանք վազեն կամ են, բայց այն մարդիկ կուգան իրանք ճանկերից դուրս, ամեն ինչը կենեն, որ նորմալ են այն ամեն ինչը, դասընթացներին լավ կմասնակցեն, որև գուց մարդիկ դաշտում խնդիրներ չունենան։ Արտակ Մելիքյանը մեծ Սեպասար համայնքի կամավորականներից է։ Առաջին անգամ կամավորագրվել է 2016-ի ապրիլյանի ժամանակ, բայց այս պատերազմին մասնակցությունը համարում է յուրաքանչյուրի պարտքը։ Այս իրավիճակը ավելի շատ կարևոր եմ համարում, ավելի շատ գիտակցաբար եմ մոտիկանում այս հարցին, հայրենիքի պաշտպանությանը, և կուզենամ, որ ամեն մի հայ, ամեն մի տղամարդ գիտակցաբար մոտենա տվյալ հարցին և նույնպես իր պարտքը կատարի իր հայրենիքի առջև։ Դավիթը վարժանքների օրերին է իմացել, որ տղազավակ է ունեցել։ Ուրախությունն ու ոգևորությունը փոխանցելով ընկերներին վստահեցնում է, որ իր ներկայությունը ճակատում ավելին է, քան պարտականություն։ Մեր ապագա երեխաները, որ ծնվում են հիմա ու կծնվեն, դրանց ապրեն խաղ ու ոնց ասես, կապույտ եկեն դիտակ։ Այսօր իմ աղջիկը զանգում ասում անձի պապա, ասում ինչ բերեմ աղջիկս, ասում է պապա, բեր կապույտ երկինք և խաղաղություն։ Հաղթանակ և խաղաղություն, հանուն այս նպատակի են գործում ու ապրում միլիոնավոր հայորդիներ ամբողջ աշխարհում օրեր շարունակ։ Պաշտպանելով Արցախը, պաշտպանում ենք յուրաքանչյուրս մեր տունը, և յուրաքանչյուրս պետք է ոտքի կանգնենք, և մեկ մարդու նման մեկ բռունցք, մեկ պետություն կազմելով ճախճախիչ հարված հասցնենք թշնամուն։ Մեր երկիրը մեր տունն է, մենք էլ մեր տան տերն ենք։ Շատ արագի մեջ մենք էլ առաջնակից ու տուխով կարողանանք կերտենք հաղթանակը։ Մենք վայելելու ենք հաղթանակի բերկրանքը, միանշանակ վայելելու ենք։ Տրամադրություն շատ ուժեղ ու հաղթելու ենք ժողովուրդը։ Հարություն Չակմիշյան, Զինուշ։ Եվ վերջում հերթական անդրադարձը Զինուշ Մեդիայի և Հովհանես Թումանյանի թանգարանի ղեկավարության նախաձեռնությանը։ Մեր մշակույթի և արվեստի գործիչները ներկայացնում են ամենայն հայոց բանաստեղծի նախորդ դարասկզբին գրված հոդվածից հատվածներ, որոնք զարմանալիորեն և թերևս ճակատագրի բերումով արդիական են նաև այսօր։ Պատերազմից առաջ գրեթե ամեն մարդու սիրտ ճնշում էր մի ծանր նախազգացում։ Պայթեց Փոթորիկը, ծանր զգացումին հետևեցին ահավոր ցնցումն ու իրարանցումը։ Էս էլ կանցնի, կբացվի պայծառ արևը ու կժպտա խաղաղորը, բայց անցնելուց հետո էլ երկար, երկար քաղաքակիրթ աշխարհը կզբաղվի այս չտեսնված պատերազմով։ Այս պատերազմից հետո չտեսնված թափով ու ծավալով է բարձրանալու համաշխարհային խաղաղության հարցը, նաև նրա հետ միասին մի ուրիշ մեծ հարց – քաղաքակիրթ մարդու հարցը։ –
Զինուժի հատուկ թողարկման համար պատրաստել էինք այսքանը։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում խաղաղ գիշեր։